Ստեղծագործող մանկավար, երաժշտական հասարակական գործիչ ու մեր ժամանակների մեծագույն կոմպոզիտոր Էդուարդ Միրզոյանը դառնում է 91 տարեկան։ Օբելյանի կապակցությամբ մեծանուն երաժշտին շնորհավորելու է եկել Բարգավաճ Հայաստան Կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանը։ Ջերմուամիջական է հանդիպում է շնորհավորանքներն անկեղծ ու սրտաբուխ։ Բարև ձեզ, ձեր ծառը շնորհավոր լինի։ Հաջորդիվ արդեն ջերմուանկեղծ զրույցն է, Գագիկ Ծառուկյանը ընդգծում է, որ անուրանալի է Էդուարդ Միրզոյանի ունեցած դերակատարումը հայ երգարվեստի զարգացման գործում և մշտապես պետք է հիշել ու արժևորել մեծանուն կոմպոզիտորի աշխատանքը։ Իրոք հարգում եմ, ուրախանում եմ, ազգիս մեջ կան մեծ մարդիկ, որոնք արժանիքներն են, ովքեր ձեռագիր են թողել, ովքեր արժանի են մեծարման գնահատականի ուշադրության։ Ձեր համար, ձեր օջախի, ձեր ազգանի, ձեր տոմի, բալիկների, թորնիկների, ծորնիկների համար, լավ լինեք։ Ես ձեզ հարգում եմ, սիրում եմ, մի ձեր կողքին եմ, ինչ հնարավորության սահմաններում, իրոք ի սրտ եմ եկել, որպես ասենք, թե ցանկություն է եղել իրոք գալու շնորհավորելու երկու քաղցր խոսք ասել։ Էդուարդ Միրզոյանի անվան հետ են կապված խորհրդահայի երաժշտության ամենահետաքրքիր և առանցքային էջերից մի քանիսը։ Նրա լավագույն գործերը ազգայինի ու արդիականի սինթեզի բարձր չափանիշ են եղել։ Սրանից զատ Հոբելյարը շուրջ 3 տասնամյակ ղեկավարել է կոմպոզիտորների միությունը, իսկ նրա դաստիարակած երաժիշտներից շատերը լայն ճանաչման արժանացած ստեղծագործողներ են։ Շնորհակալություն հայտնելով Գագիկ Ծառուկյանին հաճելի անակնկալ այցի ու շնորհավորանքների համար, տաղանդաշատ կոմպոզիտորն ընդգծում է, որ չնայած պատկառելի տարիքին, բայց ուշի ուշով հետևում է քաղաքական հասարակական կյանքին ու ԲՀԿ նախագահ Գագիկ Ծառուկյանի գործունեությունն իր համար առանձնահատուկ դեր ու կարևորություն ունի։ Դուք անվերապահորեն ժողովրդի կողմից սիրված։ Ժողովրդի մի մասն եք։ Դուք պարզ մարդ եք, ես էլ պարզ մարդ եմ։ Այո։ Սրտանց և ցանկանում ձեզ մեծ հաջողություն։ Անդիպման ավարտին Գագիկ Ծառուկյանը Էդուարդ Միրզոյանին մաղթում է քաջարողջություն, որպես զիասո կամուք միասին դեռ մեծանուն կոմպոզիտորի 100-ամյակը տոնեն։ Հարություն Մինասյան, Լրաբեր։